Ողջույն բարեկամներ, եթերում Ամերիկայի Ձայնը Վաշինգտոնից։ Մենք այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք լրագրող վերլուծաբան Էմիլ Սանամյանին, ում հետ կզրուցենք Հայաստանում ընթացող վերջին զարգացումներին, քաղաքական եւ դատերևական խնդիրների վերաբերյալ։ Բարև ձեզ Էմիլ։ Շնորհակալություն, որ այցելել եք մեզ։ Կուզենանք լսել ձեր մեկնաբանությունները Հայաստանում ընթացող զարգացումների վերաբերյալ, մասնավորապես դատական դատերևական համակարգում եղած խնդիրների եւ վարչապետի հայտարարության, դատարանների շենքերի արգելափակման մասին եւ դրան հաջորդած գործընթացների վերաբերյալ, որոնք անմիջականորեն կապված են երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ազատ արձակման հետ։ Overall, I would make a point that this has been a low point for Ընդհանուր առմամբ ես կասեի, որ սա Նիկոլ Փաշինյանի վարչակազմի ձախողումն էր։ Անցյալ տարվա մայիսին նրա առաջին ընտրություններից ի վեր ես չեմ հիշում մեկ այլ իրավիճակ, երբ նա այսքան համընդհանուր քննադատության ենթարկվել ոչ միայն ընդդիմադիր խմբերի, այլև շատ փորձագետների կողմից, ովքեր բարեկամաբար են տրամադրված գործող վարչակազմին։ Եղան նաև որոշ քննադատական մեկնաբանություններ, որոնք հնչեցին Միացյալ Նահանգներից եւ եվրոպական կառույցներից, եւ նույնիսկ Եվրամիությունը ամենայն հավանականությամբ շատ ողջևորված չէր այս ամենով։ European Union is apparently not very happy with what's happening. So why are they not happy? I think there's two reasons. Կարծում եմ արկա է երկու պատճառ։ Կարծում եմ մի կողմից գործը իրավական առումով թերի էր պատրաստված, իսկ մյուս կողմից իհարկե դատարանի որոշումն էր, որն ավելի շատ քաղաքական որոշում էր, քան իրավական։ Սակայն վարչապետի արձագանքը այս որոշմանը եւս խնդրահարույց էր, որի անհրաժեշտությունը չկար։ Կարծում եմ շատ մարդիկ չհասկացան, թե ինչու պետք է արգելափակեն դատարանները։ Նա պարզապես կարող էր կազմակերպել հանրահավաք, ինչպես օրինակ արեց նախորդ տարվա օգոստոսին Քոչարյանի առաջին ազատ արձակումից հետո, կամ ինչպես եղավ հոկտեմբերի 2-ին, երբ հանրահավաք եղավ խորհրդարանի մոտ, որը հետագայում հանգեցրեց խորհրդարանի լուծարմանը։ Դատարանների գործունեության արգելափակման վարչապետի կոչը հակասում է սահմանադրությանը եւ իշխանությունների տարանջատման տրամաբանությանը։ Ուստի իհարկե դրա համար էլ փորձագիտական հանրության կողմից դա քննադատության արժանացավ։ Փաշինյանը շարունակում է մնալ Հայաստանի ամենահեղինակավոր քաղաքական գործիչը։ Հանրության լայն շերտերը նրա հետ են կապում Հայաստանում լավ ապագա ունենալու հույսեր, սակայն նույնիսկ դատելով, թե որքան մարդ էր ներգրավել այս գործողությանը, կարող ենք ասել, որ թիվը զգալիորեն փոքր էր հոկտեմբերի 2-ի հետ համեմատած։ Legislation that he was angry about in Parliament and later led to the dissolution of the Parliament, that would have made more sense. Blocking courts from operation and blocking them on the call of Prime Minister ran counter the Constitution and separation of powers. So certainly that's why it was roundly criticized by the expert community. Այնպես որ դա հաջողված գործողություն չէր նրա համար, անհրաժեշտ է նոր ուղիներ իր քաղաքական դիրքերը ամրապնդելու համար, եւ վերջապես պետք է առաջ տանել երկրի օրակարգը։ Նախորդ տարվա ընթացքում ականատես ենք իշխանության համախմբման ժամանակաշրջանի։ Նա նշանակվեց այն ժամանակ, երբ խորհրդարանը վերահսկվում էր նախկին իշխող կուսակցության կողմից, եւ նա կարողացավ հասնել նոր խորհրդարանական արտահերտ ընտրություններին։ Այժմ նրա ձեռքում կա բավարար իշխանություն առաջ շարժվելու եւ օրակարգային բարեփոխումներ իրականացնելու համար, որոնք կապված են տարբեր ոլորտների հետ, ներառյալ անվտանգության, տնտեսության եւ այլն։ Վերջերս հայտարարված տնտեսական հեղափոխությունը օրինակ շատ առաջընթաց դեռ չի գրանցել, մյուս հարցերը նույնպես։ Եվ դա ակնհայտորեն անընդմեջ մի շարք հարցադրումների տեղիք է տալիս։ Moves the country's agenda forward because over the past year we've had basically the period of consolidation of power initially in initial months. Of course he was in a position where the parliament was controlled by the former ruling party, which created possibility that he might be ousted within a year under constitutional norms. So he had to find a way to get a new parliament elected. That happened. And now I think he has the mandate to move forward on the agenda, be that the agenda, reform agenda that's connected to the Armenia-EU agreement, or security agenda, or the economics agenda, and the economic revolution he announced. So far, there's not been much progress on any of those issues, and that obviously raises questions. Իշխանությունների հիմնական թեզերից մեկը այն է, որ բարեփոխումների իրականացման համար անհրաժեշտ է արդար եւ թափանցիկ եւ ոչ կոռումպացված դատական համակարգ։ Դատական համակարգը Հայաստանում կատարյալ չէ, կան բազմաթիվ խնդիրներ եւ բազմաթիվ մտահոգություններ միշտ էլ եղել են։ Որքանով է այս թեզը կապված Նիկոլ Փաշինյանի կոչի հետ, քանի որ հիմնավորում այն է, որ եթե ուզում եք բարեփոխումներ անցկացնենք, ապա ի վերջո անհրաժեշտ ունենալ արդար դատական համակարգ. No doubt there needs to be an independent judiciary.
including one that's Որովե կասկած չկա, որ անհրաժեշտ է ունենալ անկախ դատական համակարգ, սակայն այս իմաստով անշուշտ կարելի է փաստել, որ որոշումը քաղաքականացված է, քանի որ գործընթացին մասնակցում էին նախկին նախագահները։ Իրականում այլ կերպ լինել չէր կարող, երբ դատարանի առջև է կանգնում նախկին նախագահ։ Միշտ կլինեն մարդիկ, ովքեր կլինեն կողմ կամ դեմ։ Այսպիսով դատական համակարգի բարեփոխումը անշուշտ անհրաժեշտ է, սակայն այն պետք է տարանջատել այս գործընթացից։ certainly moving the judiciary reform forward has to be separated from this process. Եվ իշխանությունները այս գործընթացը անմիջականորեն կապել են հեղափոխության հետ, հայտարարելով, որ սա հեղափոխության հերթական փուլն է, որ այսօր այն արդեն ներթափանցել է դատական համակարգ։ Վարչապետի հայտարարության մեջ ասված է նաև, որ մենք երկար ժամանակ հանդուրժում ենք, կարծում ենք, որ դատական իշխանությունը կհետևի հեղափոխության տրամաբանությանը եւ կբարեփոխվի ինքն իրեն։ Ձեր մեկնաբանությունը։ Look, the revolution cannot be used as an excuse, right? Revolution is a moment in time when people come together and as happened in Armenia. Տեսեք, հեղափոխությունը չի կարող օգտագործվել որպես արդարացում։ Հեղափոխությունը այն պահն է, որը համախմբում է մարդկանց, ինչպես դա տեղի ունեցավ 1 տարի առաջ Հայաստանում։ Հայաստանում տեղի ունեցած աննախադեպ էր, երբ կառավարությունը ուղղակի հասարակական ճշմարտ ներքո ստիպված էր հրաժարական ներկայացնել եւ վերջ դնել այն հակասահմանադրական գործընթացին, եւ նույն մարդը փորձում էր մնալ իշխանության ղեկին 2 ժամկետից հետո։ Դա էր հեղափոխությունը։ Մնացած ամեն ինչ դրան հաջորդած զարգացումներն են, որոնք արդեն հեղափոխություն չեն, այլ քաղաքականություն։ So that was the revolution. Everything else that comes after this, it's not a revolution. It's about politics. Nikol Pashinyan is a politician who certainly deserves a lot of credit for succeeding at the revolution. But today he needs to be. Փաշինյանը իհարկե մեծ տեղ ունի հեղափոխության հարցում, բայց այսօր նրան տրվող գնահատականը բխում է վարչապետի պաշտոնում նրա կատարած քայլերից։ Չի կարելի օգտագործել հեղափոխությունը որպես արդարացում հակասահմանադրական քայլերի համար, ինչպես դա տեղի ունեցավ դատարանների արգելափակման դեպքում։ Երկրում փոփոխությունների իրականացումը ժամանակ է պահանջում։ Մինչ այժմ վարչապետը կենտրոնացած է եղել կառավարության վրա։ Նրա ողջ գործունեությունը կապված է եղել նախկին իշխանության հետ, թե ինչ սխալներ են գործվել 2008 թվականին կամ 2009 թվականին եւ ով է պատասխանատու։ Այժմ 2019 թվականն է, առկա են այլ մարտահրավերներ, որոնց ուղղությամբ պետք է աշխատանք տանել այսօր։ Մենք ունենք անվտանգության օրակարգային հարցեր, տնտեսական խնդիրներ, որոնք պետք է լինեն վարչապետի առաջնահերթությունները, քանի որ եթե նա շարունակի ապրել անցյալով, շատ արագ կարող է հետնվել այնտեղ, ավելի արագ, քան մենք դա ցանկանում ենք։ Ուշադրության կենտրոնում պետք է լինեն այսօրվա եւ ապագայի խնդիրները։ Հեղափոխական հռետորությունը կարեւոր էր, երբ ընթանում էր հեղափոխություն, երբ մենք այլ միջավայրում էինք։ There are issues in terms of security agenda, there are issues in terms of the economic agenda. That must be the priority of Prime Minister, because if he lives in the past, he might become the part of the past faster than we want. The focus has to be on today and the future. Revolutionary rhetoric was important when the revolution was happening. Today we're in a different environment. Դատարանը ուղարկեց մարտի 1-ի հետ կապված գործը համադրական դատարան, խնդրելով համադրականությունը ի հայտ բերել որքան է խախտվել համադրական նորմերը։ Եթե այս քայլը արվեց այն բանից հետո, որ վարչապետը հայտարարություն արեց դատարանը, կոչ արեց ժողովրդին արգելափակել դատարանների շենքերը, որպես եւ դիտարկում է մեծ մասամբ որպես այսպես ռեակցիա վարչապետի այդ հայտարարությանը։ Ինչ կասեք այս կապակցությամբ։ Well, from the beginning, when you bring a charge against ex-president that involves claim of violation of the Constitution, and you bring a charge. Ի սկզբանե, երբ մեղադրանք է առաջադրվում նախկին նախագահին, որտեղ արկա է համանդրության խախտման դրույթ, ինչպես նաև մեղադրանք է ներկայացվում այն անձի դեմ, ով համանդրականորեն ունի անձեռնմխելիություն իր պաշտոնավարման ընթացքում կատարած գործողությունների համար, դա անմիջապես առաջացնում է հակասություն անձեռնմխելիության եւ մեղադրանքների միջև։ Հաշվի առնելով, որ սա աննախադեպ է Հայաստանի համար, համանդրական դատարանը պետք է որոշի, թե արդյոք Քոչարյանի գործողությունները համապատասխանում են անձեռնմխելիության սկզբունքին, թե ոչ։ Այն փաստարկը, թե նա խախտել է համանդրությունը, ուստի չունի անձեռնմխելիություն, հիմնավոր չէ, քանի որ նույնիսկ խորհրդարանական անձեռնմխելիության համար падգամավորի պարագայում քրեական հետապնդումը լինում է միայն քվեարկության միջոցով։ Խորհրդարանի կողմից պետք է լինի որոշում, որը կվերացնի անձեռնմխելիությունը, եւ դրանից հետո միայն դատախազությունը կարող է գործել։ Այս դեպքում չի կարելի պնդել, որ նա զրկված է անձեռնմխելիության իրավունքից, քանի որ խախտել է օրենքը։ There has to be a vote. There has to be a decision by the parliament
that immunity is lifted, and only after that prosecution can take place, right? The parliamentary members of parliament have immunity from prosecution as well. So in the case of president, you cannot make a claim that because he violated the law, his immunity is already nullified. The court, and the Constitutional Court is the only court that can make decisions what's constitutional and what's not constitutional. Սահմանադրական դատարանը միակ դատարանն է, որը կարող է որոշել խնդրի սահմանադրականությունը եւ պետք է որոշում կայացնի, թե արդյոք մեղադրանքները Քոչարյանի դեմ պետք է հաշվի առնեն նրա անձնամխելիության դրույթը։ Համոզված եմ, որ սահմանադրական դատարանի յուրաքանչյուր որոշում կդիտարկվի կողմնակալ կամ իշխանության կամ Քոչարյանի թիմի կողմից։ Դա խնդիր է։ So either the government is going to feel it's a biased decision against it, or the Kocharyan side will feel that it's a biased decision against them. So that's a problem, and we've had it's kind of similar to previous Constitutional Court decisions on the elections, right? And the elections, if you remember, in 2003, for example, there was a split vote. Դա նման է սահմանադրական դատարանի նախկինում ընդունած որոշումներին ընտրությունների վերաբերյալ։ Եթե հիշում եք 2003 թվականին օրինակ դատարանն ընդունեց երկակի մի որոշում, ասելով, որ ընտրություններն անցել են նորմալ, սակայն անհրաժեշտ է իշխանության վստահության քվեի վերաբերյալ հանրաքվե, որը ծառայեցրել էր Քոչարյանին, այնպես որ չեն բացառում նման մի որոշում այս անգամ եւս։ Kocharyan legacy needs to be addressed in a consistent, legal, considerate manner. Իհարկե անհրաժեշտ է անդրադառնալ Քոչարյանի ժառանգությանը, բայց հետևողական ու օրինական ճանապարհով։ Մինչ օրս կառավարության առաջ քաշած մեղադրանքը քաղաքականացված է, քանի որ այն հիմնված է ընդդիմության գործունեության վրա 2008 թվականից հետո։ Փաստահավաք խմբի գործունեությունը այն հիմնական հիմքն է, որի վրա դատախազությունն ու քննիչները կառուցել են գործը։ Պետք է հասկանալ, որ երբ գործը քաղաքական է, այն ապացուցելն ավելի դժվար է։ Կարելի է պարզապես հայտարարել, որ մարդկանց սպանել են փողոցում եւ դրա համար պատասխանատու է նախագահը որպես երկրի ղեկավար, սակայն երբ գործը հասնում է դատարան, շատ դժվար է ապացուցել, որ Քոչարյանը պատասխանատու է այդ մարդկանց մահվան համար։ Ինչպիսի կոնկրետ գործողություններ են արել, որն էլ այդ մարդկանց մահվան պատճառը դարձել։ Դա է տարբերությունը քաղաքական եւ իրավական փաստարկների միջև, եւ ես կարծում եմ, որ խնդիրը հենց այդ տարանջատման մեջ է։ As president was responsible for it. When you take the matter to court, that's much more difficult to prove that Kocharyan is actually responsible for these deaths. What exact actions did he take that caused these deaths? That is the difference between a political argument and a legal argument. And I think there is that because of that division between what this case is built on, the political argument, and what can stand in court, the government has had this problem. So there has to be realization that they have to rewind some of those things and perhaps even Կառավարությունը պետք է գիտակցի այս խնդիրները։ Անհրաժեշտ է վերակազմավորել դատախազական եւ քննչական խումբը եւ գուցե նոր հետաքննություն անցկացնել, ողջելու թե ինչն է արվել սխալ կամ ճիշտ, քանի որ ամեն դեպքում այս գործը կուղարկվի Մարդու իրավունքների միջազգային դատարան, ուր այն կքննեն տարբեր իրավաբաններ ու օտարերկրյա դատավորներ։ Ուստի սա այն սովորական գործերից չէ, որոնք եղել են նախկինում։ Այստեղ անհրաժեշտ է վերցնել միջազգային պատասխանատվություն Հայաստան պետության համար։ Պետք է զգուշավորությամբ մոտենալ այս գործին։ Մինչ այս պահը չեմ կարծում, որ այդպես է եղել։ Case that is driven by the government and that's it. No, there's going to be international responsibility for the country of Armenia and for the government as well. So it has to be done very carefully. So far, I don't think it's been done very carefully. Իսկ միջազգային հանրության արձագանքի մասին ինչ կասեք կապված վարչապետի հայտարարության եւ դրան հաջորդած զարգացումների? So far, I think there's quite a bit of disconnect between what the Prime Minister says and sort of international partners say. Առայժմ կարծում եմ, որ բավականին մեծ անջր պետք է այն ամենի միջև, ինչ ասում է վարչապետը եւ միջազգային գործընկերները։ Ես տեսա Եվրամիության հայտարարությունը, որտեղ ըստ էության ասվում է, որ տարվա ընթացքում որևէ առաջընթաց չի գրանցվել Եվրամիություն-Հայաստան համաձայնության շուրջ, որը ստորագրվել էր նախորդ կառավարության օրոք։ Այսպիսով կա որոշակի խնդիր այստեղ։ Միացյալ Նահանգների պարագայում իրավիճակն ավելի բարդ է, քանի որ ներկա վարչակազմը հետաքրքրված չէ աշխարհի այս հատվածում ընթացող զարգացումներով, եթե այն չի վերաբերվում Իրանի կամ Ռուսաստանի հետ հարաբերություններին։ Եվ իհարկե ռուսական իշխանության հետ եղել են լարված պահեր հենց Քոչարյանի գործի հետևանքով։ Relations with Iran or Russia. And with the Russian government, of course, there's been quite a few tense moments, precisely because of this Kocharyan case, primarily, not other reasons. Այս ընթացքում հնչեցին հայտարարություններ մասնավորապես վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից կապված 2016 թվականի ապրիլյան պատերազմի վերաբերյալ հետաքննություն սկսելու
Ինչ կասեք այս առիթով։ Again, this is something that should have been said long time ago. I mean, this was a very significant event. Ապրիլյան պատերազմի մասին հայտարարությունը պետք է վաղուց արվեր։ Ես նկատի ունեմ, որ սա շատ կարևոր իրադարձություն էր, այն պետք է հետաքննվեր դեռևս նախորդ իշխանությունների կողմից, որը չի արվել։ Նրանք այն չեն հետաքննել հանրային միջոցով, այլ ընդհանրապես ներքին հետաքննություն են իրականացրել։ Սա կրկին խոսում է այս կառավարության քաղաքական առաջնահերթությունների մասին։ 2016-ի վրա կենտրոնանալու փոխարեն նրանք կենտրոնացան 2008 թվականի իրադարձությունների վրա, որոնք շատ ավելի հեռու են Հայաստանի այսօրվա իրականությունից, եւ նրանք միայն անդրադարձան 2016 թվականին, երբ Սերժ Սարգսյանը աջակցեց Ռոբերտ Քոչարյանին։ Այստեղ եւս նկատելի է քաղաքական դրդապատճառ։ Initially, I think there was an effort by the investigators and by the government to split Serge Sargsyan from Robert Kocharian. Սկզբում կարծում եմ հետաքննությունը ջանում էր տարանջատել Ռոբերտ Քոչարյանին Սերժ Սարգսյանից։ Եղավ արտահոսք մամուլում, որ Սարգսյանը վկայություն է տվել Քոչարյանի դեմ, որը հետագայում հերքվեց։ Երբ հնարավոր չեղավ տարանջատել նրանց ու պարզ դարձավ, որ Սերժ Սարգսյանը աջակցում է Քոչարյանին, նրանք հիշեցին 2016 թվականի մասին։ 2016 թվականի իրադարձությունները անպայման պետք է հետաքննվեն, սակայն անկախ հետաքննողների կողմից, ոչ թե որևէ կառավարական կամ կուսակցական խմբի, ինչպես օրինակ 2008 թվականի փաստահավաք խումբներ, այլ ռազմական ոլորտում փորձարարություն ունեցող անձանց կողմից, ովքեր ունեն նաև հետաքննություն իրականացնելու փորձարարություն։ Այս առումով շատ մարդիկ չունենք, սակայն նման մարդիկ կան Հայաստանում։ Այն պետք է հեռու մնա վարչապետի կամ այլ քաղաքական ազդեցությունից, քանի որ այս հարցը վերաբերվում է Հայաստանի բնակչության անվտանգությանը, այլ ոչ թե վարչապետին կամ նրա քաղաքական ուժին։ Հետաքննությունը պետք է տարանջատված լինի քաղաքականությունից։ His party or whatever. So it has to be done in a way that's separate from politics. Շնորհակալություն Էմիլ հետաքրքիր զրույցի համար։ Խնդրեմ։